Ողջույն, սիրելիներս։ Շարունակում ենք Արցախով ճանապարհորդելը։ Այս անգամ Ստեփանակերտից ուղևորվելու ենք նախկին Շահումյանի շրջան կամ Քարվաճար։ Իհարկե Քարվաճար չենք հասնելու, այլ ընդամենը Չարեքթար։ Հիշում եք, որ մենք ճանապարհորդում ենք Չարեքթարցի Աշոտ Սևյանի և նրա ընտանիքի հետ։ 8 ամիս այնտեղ նրանք չեն եղել։ Եվ մենք միասին որոշեցինք նաև կրտսեր երեխային Սևյանների հետ ներս վերցնենք, Մարիի հետ, ուղևորվել իր հայրենի գյուղը, Չարեքթարը։ Ահա մենք Ստեփանակերտից դուրս եկանք և շարունակելու ենք ճանապարհը այլ մասով, քան մինչ սա եկել ենք։ Ժամանակին իհարկե Վարդենիսից դեպի Քարվաճար էինք գնում, իսկ հիմա, ինչպես դուք նախորդ տեսանյութերում տեսակ, Գորիսով, այսինքն Սյունիքով, Լաչինի միջանցքով, Բերձորի միջանցքով, Շուշին անցանք և եկանք սկզբում Ստեփանակերտում, հյուրընկալվեցինք, հիմա էլ գնում ենք դեպի Չարեքթար։ Ճանապարհին մենք մի փոքր կկանգնենք և կտեսնենք Սարսանգի ջրամբարը, որովհետև նաև Թարթար գետի խնդիրների մասին ենք ուզում խոսենք։ Սիրելի ընկերներ, մենք պատմենք ճանապարհը, որ փոխվել է, խնդրեցի Աշոտը ասի, առաջ միջև Խոջալու գրավելը ո՞նց էին գնում։ Գերանից այս սարի գլխով բարձրանում էին, գալիս էին այստեղ իջնում նորագյուղ, հայկական նորագյուղով նախկին Ղարաբաղի ճանապարհը սա է եղել։ Եվ Սարսանգի ջրամբարը, որը ինչպես Անահիտը ասեց, թիավարության համար մեկ հարմար ջրամբարն է, ջրային ավազանը, և նրա համար, որ ինքը չի սառում երբեք։ Ծնվում է միայն Թարթար գետով։ Գնացինք, այն կողմը հաթերքն է երևում, բայց հեռու է։ Սարսանգի ջրամբարը գտնվում է Արցախի Մարտակերտ քաղաքից շուրջ 15 կիլոմետր հարավ արևմուտքում։ Այն կառուցվել է 1970 թվականին Թարթար գետի միջին հոսանքում և շահագործման հանձնվել Մռովի լեռները, նայեք, ամպիկների մեջ։ 1976 թվականին Սարսանգի ջրատարողությունը շուրջ 600 միլիոն խորանարդ մետր է։ Շատ մաքուր օդ է, անկախ նրանից, որ շոգ է, այստեղ տարբերվում է։ Նույնիսկ եթե մենք եկանք այդ Երևանից դեպի Գորիս ճանապարհին, ատեսեք ոնց է ցամաքի ահագին։ Անցած անգամ մոտ 8 ամիս առաջ դուք այս կողմից տեսաք, ես ցույց տվեցի։ Հիմա նայեք, զգալի ինքը իջել է։ Ընդհանրապես շատ ջրային ավազաններ, գետեր գալուց ցամաքած ենք տեսել, երաշտն է, թե ինչ-որ իսկապես խնդիր կա, որ ջրահավաք։ Այ, բայց Թարթարը նայեք, բայց չկա, ոնց որ կորած լինի այդ ջուրը ախր։ Անցած անգամ այն կողմով են գնացել, հիմա այս կողմով են գալիս։ Ուզում եմ նաև ձեզ ցույց տալ, որ ամբողջ ճանապարհին մենք նմանատիպ պաստառներ տեսանք, որտեղ գրված է, որ հյուսիս հարավ ճանապարհն է։ Հա, հիմա դա գրած էր, հա, դե Վարդենիս այլևս չենք կարող գնալ։ Այս ճանապարհը Հիմնադրամի, Հայաստան Հիմնադրամի ճանապարհով։ Ընդհանրապես Հայաստան Հիմնադրամի ճանապարհները ժամանակին այսպեսի պաստառներ ունեին, հիմա չգիտեմ ինչու չտեսան, բայց
Արցախում Հայաստան հիմնադրամի գումարներով եւ շենք շինություններ են սարքվել եւ ճանապարհներ։ Ահա։ Այն վերևը դուք տեսնում եք ամենամեծ գյուղերից մեկը, Հաթերքը, որտեղ վերջին ժամանակ էլի տնակոծվում է։ Վերջապես մենք հասանք Գետավան գյուղը, որը Ստեփանակերտից 74 կիլոմետր հեռավորության վրա է։ Այս գյուղը փոքրիկ է, ընդամենը ապրում են 408 բնակիչ, և այն միջանկյալ է Չարեքթար գյուղի համար։ Այստեղ է տեղակայված ռուսական խաղապահների վերջին պոստը, գետը, և ես կփորձեմ իհարկե, որպիսի նրանք չտեսնեն, մի փոքր նկարեմ, թե մենք ոնց ենք անցնում դեպի Չարեքթար գյուղ, որը արդեն ոչ մեկի վերահսկողության տակ չէ, ոչ ռուսների, ոչ հայերի։ Ահա մենք հասանք նաև Թարթար գետը, որը սկիզբ է առնում Սյունիքի բարձրավանդակի 3100-3200 մետր բարձրությունից։ Հիմնականում այն հոսում է դեպի հյուսիս-արևելք, երկարությունը 200 կիլոմետր է, ջրահավաքավազանի մակերեսը 2650 քառակուսի կիլոմետր։ Իմ հետևի մասում Գետավանն է, այստեղ խանդում եկանք հարցնենք ինչ կա սնվելու համար մեր, հատուկ են կողմից չառանք ոչինչ, որ այստեղ առնենք, համ առևտուր կլինի, համ հետաքրքիր կլինի, բայց այնց նորմալ բան չկար, կա ինչ-որ երշիկ-մերշիկ, դա չէինք ուզում, միս էինք ուզում, առնենք, գնենք Չարեքթարում խորովենք։ Հիմա ինչքան հնարավոր է կնկարեմ, որ Ռուսաստանի խաղապահ զորքերն են այստեղ, այն վերևը Հաթերքն է։ Ես Գետավանի դրամ։ Հիմա զորքերին են տվե։ Գործանում մաղազին։ Մաղազինը գործանում։ Ուտելի բան մանկա։ Ուտելի բան մանկա։ Մեկ չափար։ Գալբասա, բանի դա հաստա։ Միս։ Ահա չտեղա եմ քուրը գործան մարի։ Ինչ։ Բանի գալբասա։ Կալոնա կյամա քոչե։ Մաշինը քինեստե վենանի գրտիլի մորա։ Հիմա ա գալի։ Հա ոնց անենք, որ նկարենք, աշ։ Ինչ զուշացնում են, որ այս քարվաճառի ճանապարհն է։ Գնանք ընդենսնենք այն Արմենկա ռեստորան։ Հա որտեղ է գնանք։ Ձեզ ուզում եմ նկարեմ։ Ձեզ նկարի։ Այստից այտենց ընդից դուրս չեմ կարող գնալ։ Գրած բիստրո Աշոտ։ Դե ասեց անա, այդ աշխատող չունեմ, չեմ աշխատում։ Հա։ Շատերը որ գերած ես վերանաց։ Որ կոմից են գալու Աշոտ հիմա, որ դե կամերան դնեն։ Նա գալիս են այն ինձ։ Այդ մեն մեր գյուղով ասնեն, այնքան քալբաճար։ Կարա սարիտ է դոնես, բայց մի դիր, որ դոնես արևը տալու էի կարա, դեց կարա։ Հիմա դու կատկանատես կլինեք, ոնց են իրանք գալիս, բայց չհասկացա, չեմ կարա իջնեմ, ըստեղ ինչի։ Իջին դե նստին, դե իցել նկարեմ։ Խողարկվենք։ Լավ էլի։ Լավ էլի։ Այն նստենք ընդեր, մենք սեղանը դրին էլ դիտ ընդեր սնկա։
Գելի դիտողներ, մենք հիմա Գետավանում ենք, սպասում ենք, որ ադրբեջանական զինվորականները ինչ-որ կալոնայով պետք է գնան, և ռուս զինվորականները ասեցին, որ չգիտեն որ կողմից են գնալու, հիմա թեքեմ ու պատմեմ, դուք տեսնում եք չափարի նշանը, բայց մենք Գետավանում ենք, աչի վրա հաթերքն է, նոր գերկան տեղ ուրեմ ռուսական պոստն է, Աշոտը մոտեցավ և իրան հարցրեցին, թե որ կողմից է, ռուսական կողմը ասաց, որ իրենք չգիտեն որ կողմից են գնում, այս բետերը աշխատացրեցին, այսինքն իրենք շատ զգոն են, որտև այսօր այդ ադրբեջանական կալոնն չարեքթարի մոտով գնացել է և հարվածել է ինչ-որ մեքենայի, վնասվել է, ինքն էլ է, մարմնական, շլավրել մարդը փախցրել են ընկել է գետը, փախցրել են, հիմա փաստորեն ամեն անգամ այդ կալոնն տեղափոխվելուց փաստացի ռուսական կողմը կազմ պատրաստ է միանում, և չգիտեմ ինչից է նախորդիվ այդ ձևի եղել է խաղաղապահների հետ, այսինքն իրանք կոնտակտի չեն գնում ու ռուսների հետ էլ խնդիր ունեն, են թյուր կարծիքը, որ իպրև թե ռուսների հետ լավ են, ես են են, դենց բան չպա, մենք ականատես եղանք, իրանք միշտ էլ էտի անում են, երեկ մեր բախտը բերեց, որ կալոն աչեր ու մեր վրեն չկշեցին, հա, երեկ հա հաստատ, ապաշքերա մեր մոտով անցան, այսպիսի բան էր, նստած սպասում ենք, տեսնենք, երբ են դրանք գալիս, չթույլ տվեցին, մենք գնանք չարեքթար, մինչև այդ կալոննան անցնի, ով էլ ադրբեջանական կողմից գալիս է, այս կողմից եկան, գազ տված, նույնիսկ այդ բաները չի թույլ տալի, որ ասենք արագություն վերցնես, իրանք զորավ արագություն վերցրած գնում են, ռուսերեն շարունակեցին, մոտեցավ տղան, ասում է չի կարելի նկարել, բայց մենք սենց նստել ենք ու սպասում ենք, չէ, ասեցի ես դեմք չեմ նկարել, ասեց դեմքը չի կարել նկարել, ասի ես դեմքը չեմ նկարել, է, ջրի ճամփայինք սարքե չափարը, ենցի տա հետաքրքիր, Սյունիքում միատ ես ձևի ռուսանման չկար, հարավացիքի ճաշակն ուրիշ, կարող է լսի նրանք երևի մի ռադոր չսկի չեն, այլ սրանք երևի գրան է, մասան կաղապագրան, չէ գրած ասեց բանա, մի ռադոր չսկի է, սյանք ավելի կրթված են ես դիմա, ոնցոր գիտես չիրի պաշկին ինձյաներ են մեն չէ, մի տեսակ, շպյոն ենք խաղում, այս այլ լրագրողի օրնակ իննա, որ ասում են ինչի լավ չեք նկարում, բայց կարելի է, որ նկարենք, դե համեն այն դեպս են ինչ-որ կարելի է նկարում ենք, հարազատ գյուղ ասեցինք չենք կաղանում գնանք կարանք, գոնե դադիվանք, ասաց մենք աշխատում ենք դրա վրա և հատուկ պոստ ենք դնելու, ամեն ինչ նորմալ կլինի, մի անհանգստացեք, ասում ենք երբ, ինքը ասեց, որ այդ զինվորականը, որ է մոտեցավ, ջահել երեխեքին, 18-20 տարեկան հազիվ լինեն, իդեպ, այս ուրեմը չափարի դպրոցն էլ էին խպել, տեսնում եք երևի թելաֆոնով, չափարն էր գրած, ես էլ ատենց խասեցի, բայց չափարը իրանց նա, թե մեր նա, չափարը մեր նա, բայց չափարը հետևիտ, ամբողջ հետ
հետո գիտեք, վերցրել են օրինակ ռուսական խաղապահները ոչ թե շենքերում, այլ իրանք իրանց մոդուլային զորամասներն է սարքի, այն դրոշի մոտ է երևում, հա, մոնտաժ անելուց ես կմոտեցնեմ, կամերան կտեսնեք։ Կարող որ սախսալամատ եկանք, սախսալամատ հետ է տանք։ Ինչ որ սենց գիտեք ոնց որ մա կուշտ է դեկանք։ Սովածել մնացել ենք։ Գիտես Անահիտ, ամենավերջի օրը որ հալա։ Ամենավերջում չլի չլի մայգ բերք կուտենք սովածել։ Բայց ինչ իմանաս բերք կլինի։ Սխտորն ունեն։ Վիշնին կա, անցած տարվանից կա, գիլասը կա, բազուկը կա, այդի 100% ինֆորմացիա է։ Թութն ունենք։ Նենց որ սովաց չենք մնա։ Ես չեմ միրքը ունենք, ունենք։ Մենք որ պտի դուրս գայինք նար, դե այն մի շունս ծնել էր հինգապտուջուր դուլավ էր, այն ավճարկես մարի ծնունդի նվերն էր, ուրեմը 15-ատ հավ էր մնացել, զինվորներ իշ կերեք էրել էին, էդ իդի որական մորդում ուտում էին։ Եկանք որ պտի գանք, ասոտ նասավ հավերը տանքրես, ասոտ չէ հավերիս ձեր չտակ, ոչ նեսում աս չէ մանք, այդ ընտողեցինք եկանք, հավեր չպերեց։ Ես վերջ որ մենք էլի սոված մնացին, խարվաճարը պաժարնիքների տեղը գիտես, այդ պաժարնիքների տեղից մտանք, հաց ուզեցինք, կանսերվեքով ուտելիքները տվեցին, եկանք, շաշ, ամեն ինչ վերցրել էինք բացի ուտելիքից, պատկերացնում ես։ Այս շոր ասպարնիկա չգիտեմ ինչա։ Վերջի պահին ասոտին ասի հավերին ձեր չտակ շները, գոն է միտքս այն գիսկլնի։ Վերջում հավերին։ Թողեցի տենց հավաբունը, բաց հավերը թողեցի։ Հիմա որ գնանք հավ կլնի այսինք ունենք զարի տանենք, այ մամը մի է, մամը մի է, ասեմ ձու վերցնի խոշենք, բայց որ դեից, ինչ է, խանութի, խանութի ձու ես չեմ ուտում, ստե խանութի ձու չկա, սաղ տնական, հա, բայց տանելուց է կարլ է լիքը վերցնել, հա, ասենք, կլնի, զանգենք, ասենք, արիշնենք են խանութը, ոնց են գնալու ասեց, ընդեից, ըստեից են։ Քալբաջարից գալսեն գնել իրանց մոտ։ Չէ, ասեց ես կոմը։ Չէ, չէ, ես որ հարցեցի, ասաց Քալբաջարից գալսեն գնել իրանց մոտ։ Օյ։ Այդ ինչ էր ադրբեջանցեր։ Այ, քեզի բան։ Նայն։ Նոգլի ձևով քշում են։ Ուշկյուղությունը նայն որտեղա ու ենթադրի որտեղից են գալու։ Հա որ։ Հա, հազտոտոս։ Բա ու հետևից չեմ պահի, դիմացից եմ պահելու։ Էլեկտրիկներ է սկյուղից։ Հա։ Համ էլեկտրիկներ, համ ինտերնետ կապինքներ է քաշում։ Են աշխատող, հա՞։ Չէ, դիլուշ աշխատող։ Հա։ Մարին ես կունես ուղի։ Դրա համար այսպես դնում ենք, բայց իհարկե վտանգավորությունը կա, որ վրա կրաշեն։
Տարեկ Չարեկթար գյուղ։ Ես երկու կամերայով եմ նկարում, հա, մեղուները։ Ապրում ա մեջը։ Եկանք Աշոտի հայրիկի գերեզմանին եւ պատերազմի ժամանակ, որ ասեցին պետքա չարեք դառնել տան, վրայի քարը հանել են, տարել են Հայաստան։ Ուր է քիչ քարը։ Առանց քարը մնաց են, բայց այդտեղ նայում են, օրնակ իրանք թողել են։ Նայեք եկեղեցին չարեք դարի։ Այո, այստեղ է գտնվում Չարեկթարի վանական համալիրը։ Այստեղ կան նաև պատմական գերեզմանոցը, բազմաթիվ հին խաչքարեր ու տապանաքարեր, որոնք թվագրվում են 10-ից 13-րդ դարերով։ Սակայն Չարեկթարի պատմությունը այդքան էլ հետազոտված չի եւ ներկայացված չի։ Կարող եմ ասել, որ Չարեկթարը այսօր գտնվում է հայ-ադրբեջանական շփման գծի վրա։ Եվ այն մնացել է հայկական տարածքում իշնորհիվ Աշոտ Սևյանի եւ այդ գյուղի աշխարազորին, որոնք չնայած նոյեմբերի 9-ի կնքած Երակոգմ համաձայնագրի թույլ չտվեցին թուրքական զորքերը գրավեն իրենց հայրենի գյուղը։ Այսօր Չարեկթար գյուղը Արցախի Հանրապետության վարչատարածքային բաժանման մաս է հանդիսանում, թե պետադրբեջանայի վարչատարածքային բաժանման համաձայն այն իբրև թե դեռ Քելբաջարի կամ ավելի շուտ Քարվաճարի շրջան է, բնակավայր։ Այսքանը այսօրվա համար, բայց մենք Չարեկթարի բնակիչների եւ իրենց կառուցվող բնակարանների մասին հաջորդիվ կպատմենք։ Շատերը հիշում եք, որ Քարվաճարի բնակավայրերի տները վառեցին, որ թուրքերին չթողեն են։ Նույն ճակատագրին էր արժանացել Չարեկթարի տները։ Չարեկթարի բնակիչները իրենց տները չէին ուզում թուրքերին թողնել, քանի որ կարծում էին, որ այդ գյուղն էլ է անցնելու թուրքերին, այսինքն թշնամուն։ Բայց հիմա այն տները, որոնք վառվել են, կառուցվում են, արդեն 8 տուն պատրաստ է, դրա մասին ես ցույց կտամ, տներից մեկում կլինենք եւ կառուցվող տները, ցավոք սրտի Աշոտի տունը շատ երկար է կառուցվում, թե ուզ իրենք սպասում են, որ վերադառնան, այդ մասին կխոսենք մյուս ռեպորտաժում։ Խնդրում եմ սպասել, հիմա լայք դրեք, ով որ չի բաժանորդագրվել իմ ալիքին, բաժանորդագրվեք, կիսվեք տեսանյութով առայժմ։